Տեսնում եք ուշադրություն ազատամարտիկների նկատմամբ։ Ազատամարտիկները փորձեցին, այսպես ասած, փոքր ցույցերի միջոցով, պահանջներ ներկայացնելու միջոցով կառավարությանը որևէ արդյունքի հասնել։ Արդյոք մասնակցել եք դրանց։ Ես չեմ մասնակցել։ Եվ իրանց էլ չեմ մեղադրում։ Բայց ինքս չեմ մասնակցել, որովհետև նախ եւ առաջին ես միջև հիմա վիրահատությունների մեջ եմ։ Հիմա նույնիսկ վիրահատված եմ ու կարերը վրես ծնոտս ա վիրահատված։ Անառողջ վիճակ, այսօր ուղակի տղեկի խաթր դուրս եմ եկել տնից։ Տղաները սպասում էին։ Պահանջով, խնդրանքով Անահիտը դուրս է եկել այսօր մեր հետ, թե չէ իրոք ունի լուրջ առողջական խնդիրներ, փորձում ենք օգնենք, որոշակի առումներով ունենում ենք։ Որևէ տեղ դիմել եք առողջապահության նախարարություն, պաշտպանության նախարարություն, այս ինչու եք մերժվել։ Դե երևի մեզի չի հասնում։ Պատերազմի մասնակից եք։ Ես պատերազմի երկրորդ խմբի հաշմանդամ եմ։ Կին հրամանատար միակն եմ, որը ունեցել է տղամարդկանցից բարդացած ջոկատ 28 հոգի, որը մարտնչել է Մարդակերտի շրջան։ Կոնկրետ ինչ հիմնավորում, գրավոր պատասխան տվել են, և կոնկրետ ինչ հիմնավորում կա այնտեղ գրված, եթե գրավոր պատասխանը կա։ Բյուջեում փող չկա։ Պաստորեն, այդպիսի հիմնավորմամբ գիտես, չեն տվել, չեն տվել, Աստված իրանց հետ։ Ես ոչ մեկի վրա էլ չեմ նեղանում։ Կոնկրետ ծնոտի վիրահատության համար եք այո դիմել եք պաշտպանության նախարարություն, թե առողջապահության նախարարություն։ Եվ ընդ երկու տեղից էլ նույն պատասխանն եք ստացել, չնայած համապատասխան փաստաթղթերը ունեք, չէ՞, որոնք վկայում են։ Համապատասխան թղթերը իհարկե կա։ Ուղղակի ասում են, որ այն ինչ որ կապված է ստոմատոլոգիայի խնդիրների եւ այլ նման խնդիրները իրանք չեն լուծում։ Եթե չեմ կարող ասեմ։ Պարզապես ամեն անգամ, նախ ես ամեն անգամ չեմ էլ գրում, հարցալնում տղաներն են գրել, բանարել եւ էլի մերժում ստացել։ Եվ Աստված իրանց հետ, ինչ ասեմ, կարևորը մեր ոգին ա, որ չեն կարա, որ ոչ ստրուկ սարքեն այդ ոգին։ Դա արդեն այն չի, որ խոսքինակ ձեռնովոտը մեր կտրված ա, կտրված խոսքի։ Իզուր չի ասված, ոգին Աստծուն, մարմինը երկրին, դուխս ոչ մեկին, ու ինքնասիրությունը ոչ մեկին, մենակ մերն ա։ Դաշտային հրամանատարների խորհուրդը առաջին գիծը առաջարկում ստեղծել, որով պիտի, այսպես ասած, հստակ պահանջներ դնեն, նույնիսկ հեղափոխության կոչեր է արվում։ Դուք ինքներդ կմասնակցեք։ Չեմ ուզում առանձնացնեմ կին թե տղամարդ, որովհետև գիտեք, առուծի եկնորդը չկա։ Պարզապես կուզենայի, որ այս կարգի մարդկանց ավելի մեծ ուշադրություն դարձնեն, որովհետև ընդե վերևները մեր մարտական ընկերներն են, ուրիշ չեն։ Եվ ես ինչու չեմ մասնակցել նաև, որովհետև համ այս թևը, համ այն թևը, որ թևն էլ կտրես, ցավոտ է։ Հասկանում եք։